Վրաստանի վարչապետը կմասնակցի Անտալիայի դիվանագիտության ֆորումին։ Ֆորումը այսօր կբացի Թուրքիայի նախագահը, իսկ առաջիկա 3 օրերի ընթացքում տարբեր երկրների առաջնորդներ կքննարկեն աշխարհաքաղաքական լարվածությունը, միջազգային անվտանգությունը, տնտեսական գործընթացները եւ բազմակողմ հարաբերությունների ապագան։ Նախատեսված է Իրակլի Կոբախիձեի ելույթը առաջնորդների պանելային քննարկմանը, որի հիմնական թեման է ապագայի ձևավորումը եւ ռիսկերի կառավարումը։ Այցի շրջանակներում վարչապետը նաեւ երկկողմ հանդիպումներ կանցկացնի։ Իրակլի Կոբախիձեի հետ միասին Անտալիայում գտնվում են արտաքին գործերի նախարարը եւ կառավարության վարչակազմի ղեկավարը։ Իշխող թիմը կրկին պահանջում է թարմացնել Գերմանիայի արտաքին գործերի նախարարության կայքում հրապարակված տեղեկատվությունը։ Վրացական երազանքում հայտարարում են, որ այս հարցի վերաբերյալ հարցեր երեկ հնչեցրել են Վայմարյան եռանկյունու երկրների պատվիրակության հետ հանդիպման ժամանակ Գերմանիայի արտաքին գերատեսչության ներկայացուցչին, սակայն Եվրաինտեգրման հանձնաժողովի նախագահ Լևան Մախաշվիլին հայտնում է, որ համոզիչ պատասխան չի լսել։ Ընդդիմության գնահատմամբ Եվրամիությունը չի ճանաչում վրացական իշխանության լեգիտիմությունը եւ Գերմանիայի արտաքին գերատեսչության կայքում հրապարակված տեղեկատվությունը ոչ թե տեխնիկական խափանում է, այլ քաղաքական որոշում։ Գերմանիայի արտաքին գերատեսչության կայքում Վրաստանի նախագահ դեռ նշված է Սալոմե Զուրաբիշվիլին, իսկ արտաքին գործերի նախարար Իլիա Դարչիաշվիլին։ Նյու Յորքում ավարտվել է ՄԱԿ-ի հանրային կառավարման փորձագետների կոմիտեի 25-րդ նստաշրջանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների այցի շրջանակներում Արդարադատության նախարարության պատվիրակությունը ՄԱԿ-ի պատվիրակներին ներկայացրել է տեղեկատվություն Վրաստանի կողմից հանրային ծառայությունների ոլորտում իրականացված բարեփոխումների եւ պետական ինստիտուտների արդիականացման գործընթացի մասին։ Կայացել են հանդիպումներ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալների հետ, քննարկվել է Վրաստանի եւ ՄԱԿ-ի միջև համագործակցության խորացումը եւ ընթացիկ բարեփոխումները։ Պատվիրակության անդամները ՄԱԿ-ում հավատարմագրված դեսպաններին եւ փորձագետների կոմիտեի անդամներին հրավիրել են Թբիլիսիում նախատեսված ֆորումին։ Իսրայելի վարչապետը սպասում է Լիբանանի հետ պատմական համաձայնագրի։ Բենյամին Նեթանյահուի խոսքով Իսրայելը խաղաղ բանակցություններում ունի 2 հիմնարար պահանջ։ Դրանցից մեկը Հեզբոլլահի զինաթափումն է։ Նեթանյահուն ընդգծել է, որ Իսրայելի պաշտպանության ուժերը մնում են Լիբանանում։ Տարածված տեղեկություններով Նեթանյահուն անվտանգության կաբինետի նախարարներին հայտնել է, որ Իսրայելը Լիբանանի հետ հրադադարին համաձայնել է Դոնալդ Թրամփի խնդրանքով։ Իսկ նախարարները դժգոհություն են հայտնել, քանի որ հրադադարի մասին տեղեկություն չեն ունեցել եւ որոշման մասին իմացել են լրատվամիջոցներից։ ԱՄՆ-ն շատ մոտ է Իրանի հետ համաձայնագիր կնքելուն։ Այս մասին հայտարարել է Դոնալդ Թրամփը եւ նշել, որ Իրանը համաձայնել է, որ ավելի քան 20 տարի չունենա միջուկային զենք։ Նրա խոսքով, որքան էլ դժվար հավատալու լինի, այժմ Իրանի հետ շատ լավ հարաբերություններ ունեն։ Սա կլինի համաձայնագիր առանց միջուկային զենքի, հայտարարել է ԱՄՆ-ի նախագահը։ Ռուսաստանը չպետք է լինի Իրանում պատերազմի հաղթող, հայտարարել է Գերմանիայի ֆինանսների նախարարը։ Լարս Քլինգբեյլի խոսքով Մերձավոր Արևելքում ընթացող հակամարտության ֆոնին Ռուսաստանը ստանում է էներգետիկ շահ եւ այդ մասին նա խոսել է մեծ յոթնյակի հանդիպման ժամանակ ամերիկացի գործընկերների հետ։ Սա լավ իրավիճակ չէ եւ մենք պետք է շատ պարզ լինենք, նշել է Գերմանիայի ֆինանսների նախարարը։